Andar vera að skera sár úr í tse Með skapur hægt skaka mér hangu í tse Angar og garóta mér stelgu í re Menn út hannar ema mér er kjúge Húre, húre, er gökú Cool.
Ես սայժուտ եմ տալիս մեր ժամը։ Ես իմ աղասի դայինը, հին որսորդ ստի։ Բարև։ Հա։ Եկեք, եկեք դնա սավուտը։ Ոյ ես ձեզ մնացա։ Ես հոգում եմ։ Օ՜։ Բարձ։ Բարև, բարև, բարև։ Բարև, շատ բարև։ Ինչ է, ձեզ տրանից նա, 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 ինչ է, ձեզ տրանից նա,
Yekelinim tunu tarar. Kodunu seyir. Ha, seyir. İşim tunla. Yekelinim tunla. Türkiye'de mi estan meşe kırılır? Kapı mı? Sere kırılır. Türkiye'de tunla. Ha. Yes. Yes hatta şey skalidoru var bu mu? Gratiyası kaynetek. Asi gür berek. Ot peki ki bu. Tavankı serkişe. Gratiyi gür verti yeka. Tanan tanı tırıl kotarız. Mutta me ki gür akı ki hangam. Hing botulka benzinin atır tonu. Այսինքն ոչ թե կրակոցից ա վառվել, այլ բերել են տունը բենզինը լավ։ Բենզինը։ Դուք ո՞նք եք։ Հետևից ցարեք։ Այս քուպը, ասաբոյ։ Չկրակեք, մենք ենք, ո՞վ։ Բալի։ Նայեցեք, հա, պապիկը գնում է տուն։ Լսին, նայլը։ Դարակ մենք ոստին էլ ասա, հա, պապիկը մարդ է գոտի։ Էն ոստին էլ ասա մեր։ Արա մորոտսը տղեք, ես սրա բայկալու բանը անել եմ, քրիշկեն անել եմ ախտը։ Երեք ուզում եք խփել, չխփել, այնտեղ։ Ոխել դրես, մետ առանձին տեղ։ Մենք փոթուս եմ նել արա։ Այս դինդը միտեղ են հետևը թողնում։ Ոչ մանը չին է։ Չի կարող ախտենք փոթը։ Ոսի մոտը տածի չար, այդ։ Բայց դու չկրա։ Արա բա վեր գցենք տեղը, դինչ։ Որ էստեղ ու ու որտեղ դեք բուրի դուրի դենի ծրան դու կրակում եք թողեք։ Ով գալիս է խփած իմ մեքսես գալ ձեր դերը։ Եթե ձեզ չեն ասել։ Եթե ես էլ ինեմ խփեցեք։ Չեն խփած։ Արա խփած։ Հա։ Ես խփեք նա ասում եմ։ Ես կողմ դա ու կա։ Պատի կումերը գալ։ Որ ինեմ եմ նա։ Լրի ես ու դիզ ասի միշտ դալուց եմ խփի։ Արա դիմակ։ Ես կոստավոյի դեմ ձեզ։ Եթե եկեմ ասեք։ Նրանք էլ իրանք հիմնական բանակն ա ուղղակի, բայց դուք երեք եք։ Լրիվ դուք դուրսները կան աշնան։ Պատանք շոնենը։ Արա ինքը չափապի քուքան։ Մարտի պանը, մարտի ուտեր կա։